Ողջույն, սիրելի հայրենակիցներ, մենք ողջունում ենք ձեզ պատմական Սիսիանից, մասնավորապես Սիսակ Նահապետի անվան հրապարակից, որտեղ այսօր ժամը 4-ին կմեկնարկի Նավասարդը։ Առաջարկում եմ միասին ծանոթանալ կազմակերպչական աշխատանքներին։ Ինչպես տեսնում եք, արդեն մեկնարկել են թեժ նախապատրաստական աշխատանքները և ինչպես Սիսիանից, Սյունիքից, այնպես էլ Իրանի Իսլամական Հանրապետությունից ժամանած մեր բարեկամները դասավորում, հարդարում են իրենց տաղավարները։ For the great people of Armenia. And Kafeksa առաջին անգամն է, որ դուք այցելում եք Սիսիան։ First time is my Sisian, but last year I was in Yerevan. Երևանում։ Եկել եմ Սիսիան, շատ տպավորված եմ, այստեղ ամեն բան գեղեցիկ է, մարդիկ շատ լավն են, ես իսկապես տպավորված եմ։ Տաղավար են ներկայացնում նաև Ռուսաստանի Դաշնությունից ժամանած մեր հյուրերը, որոնք ներկայացնում են А мы готовим оборудование для ресторанов, кафе, вот все, что связано с огнем, с углем, грилями. Мы будем готовить сегодня вкусное очень мясо. Мы представили гриль 45-й модель. Вот здесь, где можно жарить вкусно, наша Санта-Мария тоже будем жарить. И наша коптилка, где мы будем коптить здесь курочек. Мы уже загрузили, вот уже идет огонек, как видите. Все отсюда идет как бы дымок. Сейчас будем загружать, будем готовить. Разные блюда будем делать запеченные персики сливочным сыром. Инжир тоже будем запекать, сделать сливочным сыром. Будет очень вкусно. Приглашаем всех, приходите. Միջոցառման ծավալը ակնհայտորեն տարբերվում է նախորդ տարվանից, ինչն էլ փաստում է, որ միջոցառումն ընդունվեց, սիրվեց շատերի կողմից։ Նախ հետաքրքրության առումով շատ ավելի այսօր բարձր է և մասնակցությունը և հետաքրքրվածությունը և մեր հարևան երկրի ներկայացությունը, ավելի շատ են ներկայացուցիչները։ Այսինքն միջոցառումը ընդունվեց և միջոցառումը զարգացում է ապրում։ Համատեղ զբոսաշրջային արդյունք աշխարհին ցուցադրելու այդ մեր միտումը և նպատակը ոնցորդ է նպատակը գիտեն ենք անցնում։ Գիտեք, բարի կամեցողությունը իմ կարծիքով հարիր է հազարամյակներով կողքի ապրած ստեղծարար, ստեղծագործ ազգերին, այնպիսին ինչպիսին հայերը և իրանցիներն են, և այս գաղափարը ընկալումը հենց ևս մեկ անգամ ապացուցում է, որ բարեկամեցողությունը մնացել է դեռ։ Եվ բացի դրանից մեզ համար շատ կարևոր է, իհարկե, միջոցառման մեխը դա զորաց քարերի և քարաունջի հանրահարճակումն է, աստղադիտման այդ երևույթը և ընդհանրապես մեր հասարակության մեջ Նավասարդի գաղափարը, նոր տարվա, նոր սկզբի, հաղթանակից հետո նոր սկզբի գաղափարն է, որը կարծում եմ ոգեղեն այդ լիցք հաղորդելուց զատ նաև վերադարձ է մեր արմատներին։ Նավասարդի դիզայներական հատվածը ևս կազմակերպիչների ուշադրության կենտրոնում է։ Մեզ հետաքրքիր մասնավորապես ինչ ֆոտոզոնաներ են կեսօր ունենալու, ինչ հետաքրքիր դիզայներական լուծումները տարվելու այս տարվա Նավասարդին։ Հաշվի առնելով, որ առաջի տարին չի, որ Նավասարդի թեմայով և ընդհանրապես փառատոներ հայրենական, հայվրացական անցկացվում են, վերջի շրջանում փառատոները սկսեցին նոր շունչ առնել ձևավորումների շնորհիվ։ Կարծում եմ, որ միայն տաղավարներ ունենալ և ծանոթանալ արտադրողներին իհարկե շատ կարևոր է, բայց բավականին քիչ է շունչը ստանալու համար թեմայի։ Այդ պատճառով որոշեցինք, որ այսուհետ բոլոր փառատոները ունենալու են իրենց ֆոտոզոնաները խիստ թեմատիկ և լաունջ զոնաները, որտեղ մարդիկ սնունդը և այլն կվերցնեն, կկարողանան հանգստանալ, ստանալ, վայելել, արևից թաքնվել։ Այս պարագայում ընտրել ենք գունավոր լենտաներ, ազգային ինչ-որ թեմատիկա, միրգ և այլն, դեռ պատրաստ չի տաղավարը, ընթացքում կտեսնեք, որը որ խիստ բնորոշ է Նավասարդին, լինելու են նաև իհարկե համերգային մասը լինելու են դերասաններ, երեխաներ, որոնք տարազային հագուստով շրջելու են և Նավասարդյան քարատողեր են ասելու, մնացածը կտեսնեք, մի խոսքով, անակնկալներով լի օրը սպասվում։
ամեն բան արված է, որպեսզի այցելուները միայն ու միայն վայելեն օրը։ Ուստի զինվեք դրական էներգիայով, բարձր դրամատրությամբ, որպեսզի մասը կազմեք խելահեղ տոնակատարության։ Հայաստանից եմ ներկայացնում եմ Իրան Հայաստան միջև այս փառատոնին եւ ներկայացնում իմ թվացքներն են հիմնականում շատ տիպիկ իրանական, տարբեր են, շատ շատ հետաքրքիր հումքերով են։ Ենթադրենք սա Սիսերի ալյուրով է, սա ամբողջովին նշի, փոշի եւ այլ բաղադրիչներ, սա ղոթաբն է, որի մեջ պիստակի փոշին է, շատ առատ, շատ բարձրակարգ որակով, սա շատ հետաքրքիր իմ այգու աճեցրած մրգից, դեղցի ջեմից պատրաստված, շատ-շատ հետաքրքիր էլի տիպիկ իրանական թխվածք է։ Այս է մեր հայկական գաթան, իհարկե, առանց մեր հայկականի չէր լինի։ Ունեմ նաև cupcake, բայց սրա անունը Yazdi է, էլի շատ-շատ տիպիկ իրանական թխվածք է։ Հարևան երկրից ժամանած մեր բարեկամները հաճախ են իրենց խոսքում շեշտում, որ մենք միասնական եւ բարիդրացիական հարաբերությունների մեջ ենք եղել դեռևս Աքեմենյան պետության ժամանակներից։ Ուստի վստահ են, որ այսօր եւս միասին խաղաղ, բարի եւ անմոռանալի օր են ունենալու անկախ վաճառքի ցուցանիշներից։ Սիրելի հայրենակիցներ եւ հատկապես ունեցիների, դուք ունեք հնարավորություն բացառիկ եւ ժամանակ գալ մասնակցելու մեր նավասարդին։ Սա աննախադեպ տոնակատարություն է եւ բացառիկ հնարավորություն միանգամից մեկ վայրում տեսնելու երկու հնագույն ազգերի քաղաքակրթություն, արվեստ, մշակույթ եւ խոհանոց։ Մենք սպասում ենք